Ձմռանը մեր ձեռքերը հատուկ խնամքի կարիք ունեն, և քանի որ ձեռքերը մարմնային հատվածն են, որ չունեն ճարպային շերտ մաշկի տակ, այդ իսկ պատճառով հատկապես ձմռանը հատուկ ուշադրության կարիք են զգում։ Եղանակային կտրուկ տատանումների արդյունքում մեր ձեռքերի մաշկը դառնում է չոր, կոշտացած և գրգռված։ Մեր արհեստավար ժեստերը առաջարկում են ձեզ մի քանի պարզ խորհուրդ ձմռանը ձեռքերի և եղունգների հատուկ խնամքի համար։ Բակտերիաներից և վարակներից խուսափելու համար ավելի հաճախ լվացեք ձեր ձեռքերը, լվանալուց հետո լավ չորացրեք դրանք, տանից դուրս գալուց առաջ ցանկալի չէ տաք ջրով լվացվելը, պարտադիր է նաև ձեռնոցներ կրելը։ Հաճախակի օգտագործեք ձեռքերի մաշկը սնուցող և պաշտպանող կրեմներ, տարեցեք դրանք ներսող նուրբ շարժումներով, այդպիսով նպաստելով նաև արյան շրջանառության բարելավմանը։ Պարբերաբար պատրաստեք տարբեր եթերայուղերով, ժոժոբայի, նուշի, ձիթապտղի, խաղողի, կորիզի, մանաներ ձեռքերի և եղունգների համար, տարածեք յուղերի, եղունգների և ձեռքերի ողջ մակերեսին, հաճելի մերսող և տաքացնող շարժումներով, հաճելի դարձրեք օգտակարը։ Ապրելակերպի մի մասնիկ դարձրեք ձեռքերի խնամքը, այցելեք հելոս պոդոլոգիա, որտեղ կգտնեք ձեռքերի խնամքի ձեզ հարմար տարբերակը։ Պարավինային փաթաթումներ, սոյայի յուղով խորը սնուցող ձեռնոցներ, Jessica American բրենդի թերմոձեռնոցներ, որն իր յուրահատուկ տաքացման տեխնիկայի շնորհիվ ապահովում է ցրտից ցարած մազանոթների լայնացմանը, արյան շրջանառության բարելավմանը, վայելեք հաճելի և օգտակար մերսումները, ձեռքերի համար նախատեսված բուրումնավետ լոգանքները և իհարկե կարող եք նաև ձեռք բերել բնական հումքից պատրաստված տարատեսակ սնուցող և խոնավեցնող նյութեր։ Մեզ հետ ձեր ձեռքերի հոգատար խնամքը վստահելի ձեռքերում է։